վերջո հունվար 28-ը հայոց բանակի օրն է եւ պայմանավորել դրանով կամ դրա նախորդ օրով հիշատակի օրը, արդյոք չեք գտնում, որ դրանով նսեմացնում եք թե բանակի օրը եւ թե նաեւ հիշատակի հավերժացումը։ Չէ՞ որ մեր պրակտիկայում բոլոր տոն եւ հիշատակի օրերին նախորդող շրջանում կամ նույնիսկ նույն օրը այցելություններ են կազմակերպվում հայրենիքի համար նահատակվածների շիրիմներին եւ հետեւաբար ընտրել մեկ օր եւ դա էլ կապել բանակի հետ, որքանով է տրամաբանական մյուս օրերը բացառելը։ Հիմա անկախության համար ընկածները, Երևանի կենտրոնում ընկածները, իրանց տոնը չի դա, իրանց օրը չի լինելու դա, որոնք բանակի մաս չեն եղել, բանակ չկար էլ այն ժամանակ հայկական, բայց իրենք անկախության, մեր պետականության համար են, չէ՞, ընկել։ Եթե մենք այս մոտեցումով ենք գալիս, բանակի օրվա հետ մի կապեք։ Ամենայնիվ, եթե նսեմացման միտված չի, ինչը դուք պնդում եք, որ նսեմացման միտված չի, այդ դեպքում քննարկենք այլ օր։ Այդ թվում նաև թեկուզ աշնան շրջանակներում, սեպտեմբերի մեջ,